Ողջույն բոլորին, ողջույն բոլորին, բոլորին, դե ողջույն բոլորին, ողջույն բոլորին, ողջույն բոլորին, հիմա միայն ինձ համար անսովոր չի, որովհետև արդեն 1 տարի է ես վիդեո չեմ տեղադրել ու նախորդ վիդեոն իմ 17 տարեկան վիդեոն էր։ Մի փոքր էլ անսովոր է, բայց այս էլ իր պատճառներն ուներ, կարծում եմ շատերս էլ YouTube-ում ոնց չենք նայում, ինչպես նաև ես, բայց այս էլ վիդեոների շարքից է, որ պետք է լիներ իմ ալիքում, որովհետև 14 տարեկանից սկսած ամեն տարի 13 տարեկանից սկսած ես այս վիդեոների շարքը նկարում եմ ու արդեն 10 տարեկան դուր չափած աղջիկ։ Այսօր ինչ ենք անելու, այսօր ցույց եմ տալու թե ինչպես է անցել ինձ ծննդյան օրը։ Գիշեր ժամը 12-ին, ամսի 12-ին, խոսքով օրս այսօր դուք տեսնելու եք ու եւ ինչ նվերներ ստացել եք այդ մի փոքր մասկինգ վիդեոյի։ Եկեք սկսենք արդեն գիշերվա ժամը 12-ից։ Իրականում միշտ այսպես է եղել, ընկերները միշտ եկել են մեր տուն այդ ժամանակ, ու այդ ընթացքում 11-ից կեսօդը տենց արդեն դուրս ես մեր ցած հարաշփոթ վիճակին, որովհետեւ հավաքում էին գրամից յուն կոկիկ լինի։ Ուզում եմ 11-ից կեսը զալի ինայի քրոջը սաղալիկները այն չի դրած։ Ասում եմ, մենք մեծ հավաքենք, որ գալու, դու մեծ աղջիկ ես, ինքդ հավաք, ասես ինչ-որ բան եղա, ասում եմ, ի՞նչ ա կատարվել, գիտեմ որ գալու են, էլի անհնար է իրանք չգային, գրուպած են տեսել էի, որ իրանք գրուպած են առանցից։ 11:45 արդեն Վիկան այդ ժամանակ մեր տունն է լինում, աչքերս փակում է ու իջացնում է դուրս։ Հիմա եկեք պատմեմ իմ տպավորությունների մասին ու հետո նայենք վիդեոն, թե ինչպես է անցել այդ ընթացքը։ Օրինակ սկզբում ինձ թվաց, որ մենք գնալու ենք Կասկած, որովհետեւ չգիտեմ, շատ ինչ որ երկար շրջակայության մեջ եղանք մեքենայով, արդյունքում իջանք 5-2 րոպեով ճանապարհին դեպի ներքև։ Այս վիդեոները դուք կտեսնեք։ Ախ, ես հետ դեմ։ Ջան այս է։ Պատրաստի արի, դավայ, աստիճանը։ Ջան գալ, ուղղ արի։ Երեխի գորած է եկել։ Կարմիր գորդ։ Արի, արագած շո։ Բախում եմ այ ապուս։ Արի, ուղղ արի։ Ինչի՞։ Ահա։ Իսկ մեզրո։ Դավայ, սպա։ Դավայ, անցի։ Ինքո՞ւ ախցի, ես դեմ եմ բան։ Ո՞վ կապտե իմեջ։ Ալա տաքսիստա։ Ուրեմն մենք այստեղ պատրաստվում ենք, սպասում ենք Անին։ Անին հիմա այնտեղ ֆռում ավտոյով։ Դինամիկ է։ Սա մեր շուտ դինամիկ է։ Անին գա եւ լացի։ Այս խոսքով Անիջան ցուրտ է, էլի շուտ արի։ Հառում ենք մոմերը։ Դու ի՞նչ ես փչում։ Ի՞նչ ես։ Я понимаю руки, хочу тебе сдать. Вам губахтум. Эка. Я понимаю руки, хочу тебе дива. Happy birthday to you. Es pionerit. Այո։ Դներին են ցանկանում։ Բաս։ Ո՞նց կարիդ դեպի։ Արա շնորհ։ Շնորհ առնի ճան։ Շոկլիկ։ Արա ես էլ գա, գիտեմ ինքը ես էս հոսքով։ Ես հա գա։ Հանդարին չներ իստրաժան կարա, սա տաք շշով։ Ինչո՞ւ փիսկի շշով։ Գովազդա։ Ոդկա։ Այդ ոդկա։ Ես իսկականից չգիտեմ ոնց եմ ես չա բախտավոր, որ դու իմ ընկերուհին ես, լուր չգիտեմ ոնց արժանացա։ Դրա մազգում իրա։ Նայ դեմքին մետ խնդրել եմ, ամեն տարի ասում եմ այս ու ամեն հաջորդ տարի ավելի գիտակցված եմ ասում, որ դու արհելի մեծ տեղ ունես իմ կյանքում։ Չգիտեմ էլ ինչ տեղա, բայց շատ մեծ է։ Ես քեզից եմ սովորել ոնց լինել լավ ընկեր։ Ու քեզ դրա համար էլ եմ շնորհակալ։ Դու միշտ եղի, միշտ, միշտ։ Բախություններ, բախություններ իմնա։ Առողջերի շատ հաջողություն, որ պատահել եմ նա մեր դաշտում, որտեղ նպատակ է։ Ո՞նց է եղել։
Ես արեցի թերապիա, այդպես զուզվելով եմ գրել։ Հետո երբ որ արդեն վերադառնում ենք տուն, մի քիչ արդեն տանն են ժամանակ անցկացնում, առավ ու քնում ենք հիշել այդ ժամը 3-ի, 4-ի կողմերը, այն դեպքում երբ որս առաջ ժամին անցկես, պետք է գնամ մեյքափի։ Ինձ կես արդանը մի կեր սենց գնում եմ մեյքափի, դրանից հետո արդեն ին 10 տարիների ֆոտոշուտն ենք կազմակերպել ստուդիայում, գնում ենք արդեն ֆոտոստուդիան, նկարվում ենք, սենց տարբեր լուքեր են փորձում, ու արդյունքում Նարինը վիրաց կապույտ պիջակը փորձելուց հետո թողնում եմ այնտեղ, այսօրվա վիդեոյի ընթացքում հասկացել, երկու օր անցել նորը հասկացել, նայում ինչ չիների, բայց ոչինչ, հիմա եկեք տեսնենք թե ինչպես անցել ֆոտոշուտը։ Բարև ձեզ, անիջան, ուր եք գնում։ Մենք ֆոտոշուտի։ Այո, այստեղ փուչիկներ, բան ամեն բան վերցրել ենք եւ մենք հիմա վերցնում ենք 18-րդ։ Դա տրելկաները, տրելկաները։ Հրաշալի։ Դե ինչ, հիմա եկեք տեսնենք թե ինչ կադրեր ունենք մենք ծաղկաձորից, իակամ չգիտեմ, նորմալ կադրեր կան այնտեղից թե չէ, որովհետև այս տարի, ինչպես անցած տարի, ճիշտ ասած, ոչինչ այդքան էլ նորմալ չենք հիշում, այս տարի ավելի լավ անցավ։ Ինչ ես անցավ։ Տուր ենք անում մեր խալաթներ։ Հա բարձրանում ենք երկրորդ։ Սա երկրորդ հարկն էր, անիջա, երրորդ հարկն էր սա։ Երրորդ հարկն։ Քեր չէ՞ էս համեր։ Մեծ էր։ Եկեք պատում։ Անին այսպես գալիս էր։ Ամենալավը է սա։ Խմած, խմած անին գալիս էր, հերթով ժինեկների դռները տուկ-տուկ էր տալիս, ասում է։ Ահա։ Անի։ Այո։ Բարև ձեզ։ Նույն տեղը։ Ձեր ծնունդն է այսօր, հա։ Իրոք ունեցի այսօր։ Տեսնում եք, չէ՞։ Անի քեզ հանդարտա։ Մատես հին մարին նայիք։ Հա, բաբա, մաման ու պապան քիչանան ան, դրա կասեն անամոթներ, անամոթներ։ Աստիկաս հիվանդ։ Մամոսը Անին դիտվում է։ Ահեն, կակրաս։ Հեսա ինստագրամը ողարկում եմ այս վիդեոն։ Ալիսա ուզում է խորոված Անի։ Չէ, մտի։ Ինչ ասում ավի։ Մտի։ Խորվացի շամպու, շամպուի բաներ, մսերն ա ուզում դնի։ Հիմա լվացվում ա։ Դանի։ Այլի։ Սարքում ենք տեկիլան։ Չես անում անջան։ Արա մոզերես առավոտ բանին ասեմ, թե հիմիկվա բան։ Հիմա մենք բան ենք անում, ցայում ենք այս բաժակները։ Հետո սարքում ենք տեկիլան դրանց մեջ։ Ասա։ YouTube-ը։ Հա։ Մայրիկ։ Հարցակում 3, ուրի չասսան։ Լիքան նորչունա։ Իսկ բարև ձեզ, չի լինում։ Ձեզ ես Սանի Մակարյանն եմ, այսօր դարձել եմ 12 տարեկան։ Ուզում լավ որ կարծեք ինձ անցել եւ շատ ուրախ եմ որ դուք այսօր ինձ կողքին։ 4 6 7 9 աստիճանը։ Հիմա եկեք ցտեմ, թե ինչ նվերներ եմ ստացել։ Երևի թե առաջին տարին էր, որ բոլորի նվերները ես եմ ընտրել, այսինքն ինձ ասել են, ես ասում եմ, ես ասել եմ ու ոչ մեկ անակնկալ չէ, երևի բացի հասույից։ Հիմա եկեք ցտեմ, ինչ նվերներ եմ ստացել։ Սա նվիրել է Արուսիկը, Սեփիդիա ինքը եւ Շալվա։ Ալիսային նվիրած շորը, այս տարի ինչ որ սա բոլորին շոր են նվիրել, սա նույնպես ես եմ ընտրել, մի խոսքով ամեն ինչից ես տեղյակ եմ եղել, թե ինչ նվերներ եմ ստանալու։ Սա ինձ նվիրել Ալիկը, այս գլոսա շրթունքների համար նախատեսված, սպարտակային շալվար եւ հուդի, էլի ես եմ ընտրել այս ամեն ինչը։ Մացի չեմ տալիս Մերի նվերը։
Այս կապույտ պայուսակն է, իդեպ սա իմ առաջին պայուսակն է, որ այս գույնն է, իմ պայուսակները միշտ սև եմ սպտակին եղել։ Ինչ է այս գույնին պայուսակը, որովհետև նարին նվիրած կոստյումը նույնպես այս գույնի է, ու սենց համադրել ենք իրար հետ։ Այս ֆոտոշուտին նկարեց, ինձ թվում է տեսած կլինեք, թե որ կոստյում մասնախոսքը, որ ինձ նվիրել է նարին։ Հիմա ցույց եմ տալիս հորքույի նվերը, որը որ միակ նվերներ երևի թե, որ ես տեղը չէ իրա մասին ու որը որ շորջի։ Սա այսպես որպես նոցա, նվերներն այսքանն էին, այսքանն էին պատրաստած այսօրվա վիդեոն, կարծում եմ հավանեցիք, այն հավանել եք ապադրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք իմ YouTube-յան արիքին, իսկ մենք կարծում եմ, որ կհանդիպենք, կարծում եմ։